Ես քեզ ո՞նց բացատրեմ, Զաննա, որ վաղուց ինձ քո կյանքը չի հետաքրքրում։ Ինձ ընդհանրապես չի հետաքրքրում այն, ինչ որ դու անում ես ու ո՞նց ես քո կյանքը քայքայում։ Ես քեզ նորից եմ կրկնում, ես եկել եմ ստեղ քեզ փոխանցելու Գևորգի խոսքերը։ Այդ տղուց շուտապույտ բաժանվի։ Պաստորին գերազում ես ինձ բաժանվի, հա՞։ Դու ինչ էի մտածում, որ պիտի գա նորից ձեռքդ խնդրի, հա՞, այսքանից հետո։ Ուրեմն կգնաս ու Գևին կփոխանցես, որ Դիանան չի բաժանվելու ու նրան արևին չի անձնելու, այդպես էլ կփոխանցես։ Այդ արդեն ձեր գործն է, Զաննա։ Բայց ես համենայն դեպս Գևորգին կփոխանցեմ։ Ուղղակի ուզում եմ հասկանամ, թե դու ինչքան ես հեռու գնալու։ Չլինի Գևը քեզ խնդրելա, որ ինձ համոզես զենքերս վայր դնեմ, հա՞։ Դու չես հասկանում, ես նրա կյանքը դժոխք կդարձնեմ։ Դու չես օգնել չարություն անել մարդկանց, հա՞։ Չես օգնել, Զաննա։ Մի քիչ երախոտ մասին մտածի։ Հերիքա։ Ձենդ կտրի սուսմնա, թե չէ քեզ ճանապարհից առաջինը կվերացնեմ։ Վախեցրիր, գիտես, դողում եմ արդեն։ Դու չես հոգնել, չես հոգնել, երբ պիտի այդ չարությունը քո վրա էլ ազդի։ Հերիք արդեն, Զաննա։ Բաժանվի Գևորգից։ Ես Գևից չեմ բաժանվելու, երբեք, ինքը անգամ երազում չի տեսնի դա։ Այդ տենց էլ կփոխանցես։ Մեկ ալ ինելու է ձեր բաժանությունը, ուղղակի քո պատճառով ձգձգվելու է։ Դուք բաժանվելու եք։ Այդ Գևորգի խոսքերն էին։ Վիլենը չէր կարայ այդ սենց խապեր։ Վիլենը չէր կարայ այդ սենց խապեր։ Ինչ է խապել կեզ Վիլենը ձեն։ Ինչ ես ուզում ինձնից։ Կբացատրես ինչ ես ուզում ինձնից։ Ինչ է եղ։ Քո կարծիքով ես քո խաղալիքն եմ, հա, ես ապուշ եմ, ուղեղ չունեմ ու դու կարող ես ինձ հետ անել ինչ որ ուզում ես։ Ձայնդ իջացրու, ինչ է եղ։ Ես քեզ վստահում եմ, ես քեզ հետ եմ ապրում, նույն տանը, նույն անկողնում եմ քնում, դու անգամ չես կարող երազել սրա մասին։ Կասես ինչ է եղել, թե չէ։ Դու դիտմամբ ես չէ արել։ Դիտմամբ ինձ չես ասել, փափուկ բարձ ես դրել գլխիս տակ, որ իրականությունը չիմանամ։ Դու դրա համար էիր ուրախ, երբ ասում էի արի գնանք երկրից, որ ես իրականությունը չիմանամ, որ դու ինձ փախցնես, որ մտածեմ, որ ամեն ինչ իմ ուզածով ես արել։ Ինչ ես խոսում, հա՞։ Իմ ամբերությունը արդեն չէ երիկո, հա՞, կասես ինչ ա եղել։ Ինչից չէիր ասում, որ Գևին ազատ են արձակել, ինչի՞ չես ասել։ Իսկ ինչի՞ պիտի ասեի, հա՞։ Ինչ կփոխեր այդ քո կյանքում, հա, վազել Գևի մոտ, հա, սիրտդ կթուլանար։ Ինչ ես ուզում սրանով ասել, հա։ Էն եմ ուզում ասել, որ մենք ուրիշ նպատակ ունեինք իրար հետ։ Ես քո հետ էի, որ դու իմ ցանկությունները կատարեիր, ու իմ ասածումը ես քո հետ ապրում եմ, իսկ դու իմ ուզածը չես արել, քո խոսքը։ Ցենից կտրի։ Հմ։ Ես ապուշին եմ անեմ, հա։ Ես ինձ խապում ես, հա։ Ասում ես Գևին մոռացել եմ, ես լավ եմ հիշում ես ոնց որ, հա։ Այսքան իմանացից հետո, հա։ Ես քեզ կխեղդեմ։ Դու անասում ես, դու անասում ես։ Գնա ստեղից հենց հիմա, թե չէ կխեղդեմ քեզ։ Գնա ստեղից, ասում եմ։ Ու կգնամ, ես քո հետ արելիք չունեմ, հասկացա՞ր։ Դե մի սպասի, գնա։ Ալո։ Լուսի, խոսացիր քրոջդ հետ։ Հա, Գև, մեծ անիմաստ է, չի լսում։ Լավ, ես գիտեմ ինչ կանեմ։
Պաստորին եկար։ Չէիր սպասում։ Ինչի ես եկել։ Եկել եմ քեզ հուզող ու քեզ հետաքրքրող հարցերի պատասխանները տամ գնեմ։ Դե ասա, ոնց դեռ մարտական ես դրամադրված։ Քեզ թվում էր Դիանան տենց հեշտ է հանձնվելու։ Դիանան ես ինչ եմ ասում։ Հանձնվես, չհանձնվես, մեկը վերջում լինելու է, ոնց որ ես եմ ուզում։ Մեկը լինելու է։ Այլև առանց քաշքշուկի առանց ձգձգելու ես ամեն ինչ, ուղղակի քերքը գլուխը հավաքես ու անասեր ինչ որ ասում եմ։ Ես քեզից չեմ բաժանելու գեֆ։ Ես քեզ արևին չեմ նվիրելու։ Չեմ հասկանում, իրոք հիվանդես, թե ուղղակի իմ ամբերությունն ես ստուգում։ Չէ, ես քեզ այնքան եմ սիրել։ Վերջացրա, խնդրում եմ, սիրելու մասին մի խոսենք դա հաջող ասել։ Ուղղակի վերջ ճիշտ եղում, ճիշտ մարդու կողքին։ Ու վիրենը լավ ես ասում եք իրար։ Չնայած ես եմ եղավոր, որ այսքան ժամանակ հանդուրժել եմ քեզ։ Իմ մեղավորությունն է։ Ես քո արևին կսպանեմ, բայց երբեք քեզ նրան չեմ հանձնի։ Դուք երկուստ էլ իմ կյանքը կործանել եք, դու անշնորհակալի մեկն ես, ես այդքան բան եմ արել քեզ համար։ Արևի անունն էլ հանկարծ չտաս։ Արևի հետևից ընկար, իմացի իմ հետ գործ ունես, այդ ժամանակ իմ դեմքը կտենաս ես կոկա։ Ուրեմն երկուսիդ էլ կսպանեմ։ Ապրես լավ, իսկ հիմա գնա։ Գնա ու հույսով եմ դուրս խելքի կգաս։ Բաղը սպասում եմ քեզ Աքսում, վերջի օրնա։ Արի, այս ամեն ինչին վերջնանք, որ քեզ կյանքում չտեսնենք կլինի։ Ես քեզանից չեմ բաժանվելու գեֆ։ Ինչ ուզում ես արա։ Այդ արդեն քո խնդրն է, դու չես բաժանվի, ես կբաժանվեմ։ Ամեն դեպքում բաժանել եմ ես։ Իսկ հիմա գնա։ Ինչ ես դու այդքան անշնորհակալ։ Ես գիշերները քեզ խնամել եմ, ես քո հիվանդ մորն եմ խնամել։ Ապրես, խնդրում, հիմա գնա։ Ես էլ չեմ դիմանում։ Ու տենց մի նայի, այս երկու օրը չի անցնում։ Այն ժամանակ ես չէի էլ երազում, որ կամուսնանանք, բայց հիմա մնացել է երկու օր, էլ չեմ դիմանում։ Ինչ ու դիմասի, բան չու մնաց։ Չեմ ուրախանալու։ Ես ինձ խոսք եմ տվել, մինչև այդ օրը չգա, չեմ ուրախանալու։ Շատ ես ոնց էր մտածում նրա մասին։ Ինքը չու։ Ուրեմն դանդեղ ժամանակը շատ կանցնի։ Դե հա, դու հեշտ ես խոսում։ Իսկ Դիանան, ես չեմ էլ ուզում պատկերացնեմ մեզ ընթացքում ինքը ինչ էր մտածում։ Զարմանում եմ, գիտես ոնց չի եկել մեր տուն։ Այդ Իրանից չի պիտի գար, դարպասների մոտ սպառնար, տեսարաններ սարքեր։ Արդեն սկսում ջղերն են ալ։ Վերջացրա։ Կլինի իրա մասին չխոսենք։ Կլինի։ Բայց դուք դեռ ամուսնալուծված չեք։ Լսի։ Բաղ այդ հարցը գրուցեմ։ Ճիշտ է, ձեր աթափում չեմ գասը զավ, չեմ ստորագրի երեսին, բայց ինքը ուրիշ ձև չունի։ Երեխա չունենք, ընդհանուր ոչ մի բան չունենք, այսօր չի բաղ դիտ ստորագրի ու վերջ։ Իսկ ես շատ լավ գիտեմ ինչի չի ուզում։ Ինքը չի ուզում ամուսնալուծվել, որ մենք չամուսնանանք։ Քո կարծիքով ինքը հանգիստ պիտի նստի ու նայի ես ու դու ոնց ենք երջանիկ ապրում։ Դեռ մեզ ոչ մանով չի կարա ուղղակի խանգարել։ Ամոթական են դյանը ենք խոսում, չես ամաչում։ Ամաչելով եմ խոսում։ Ես գիտեմ դու ինչ ես ուզում, ու կոտը շուտով կլինի։ Ինքեր դիմացի։ Կդիմանամ։ Այսքան տարի որ դիմացել եմ, մի քիչ էլ կդիմանամ։ Լվացած չի մի կեր։ Ես ինչ ավիճակը։ Ինչ ա քո հետ կատարվում, Դիաննա։ Սուս մնա, Լուսի։ Ո՞նց սուս մնամ, Դիաննա։ Ո՞նց սուս մնամ։ Դու քեզ կործանում ես, դու հասկանում ես։ Դու հասկանում ես ինչ ես քո հետ անում։ Եկել ես հերթական անգամ ասես, որ դու ինձ անցխելացի ես։
ու որ ես քեզանից ցածր եմ, հա։ Դիտես եկել լոսես։ Ես վաղուց հասկացել եմ, որ անհնարակո է ինչ-որ մի բան խոսել։ Ես ուզում եմ ծառը պայեմ, դու հասկանում ես։ Բայց չեմ կարողանում։ Հասկանում եմ, որ հարազատ մարդ ես, որ քույրս ես։ Ինչ ես քեզ կործանում։ Ինչ ես անում քո հետ։ Սուսմանա ու գնա, ուզում եմ մենակ մնալ։ Ձյաննա, գոնա երեխուտ մասին մտածի։ Գևորգից բաժանվելու մասին մտածի։ Այդքան քո արարքներից հետո Գևորգը հանգիստ ուզում ա բաժանվի։ Իսկ դու ինչեր ես անում։ Դու ինձնից լավ գիտես, որ Գևորգը եթե կատաղի, ինչ կկատարվի։ Ինչ ես ստիպում, ինչ ես ուզում հունից դուրս գա մարդը, հա։ Չես հասկանում, որ ես չեմ բաժանվելու Գևից։ Չես հասկանում, որ նա մենակիմն է։ Ու եթե հանձնեմ իրան, մենակ մեծ կռվով, ու այդ կռվի ժամանակ շատ մարդ ա տուժելու, ոչ միայն ես, Լյուսի։ Հետո չասեցիս, քեզ չասեցի, չես զգուշացրեցի։ Հետո չասես, որ ես չեմ փորձել ձեռք մեկնեմ Ձյաննա։ Ես իմ զենքերը կյանքում ցած չեմ դնի։ Կգնաս ու տենց էլ կփոխանցես Գևին։ Դու քեզ կործանում ես։ Լավ եմ անում։ Ես չեմ ասացնես, սրտիտ մոտ ես ընդունել, չես ուզում այստեղ։ Դու սա այստեղից։ Ես լասել ես, հա։ Դու Եվի մոռացել ես, որ դու ինձ պարտք ես, մոռացել ես, որ մենք իրար հետ ենք հատ։ Ես տեզ ասում եմ դուրս արի։ Ես չեմ ինձ Եվի համար ես ես կանխում։ Եթե իմանում Եվի համար ես ես կանխում, ես չգիտեմ քեզ ինչ կանեմ։ Ես հենց Գևի համար եմ խմել։ Տենց էլ իմացի, ես հենց Գևի մասին եմ երազել ու Գևի համար եմ խմել։ Դու իմ ամբերությունը մի չարաշահի, թե չէ ես քեզ չեմ խղճա։ Ես քեզանից չեմ վախենում, իմ համար մեկը, ինչ ուզում ես արա, ինձ էլ չի հետաքրքրում, Գևից հետո ինձ ոչինչ չի հետաքրքրում։ Լուրջ ես ասում։ Գևը քո հետ քացում, գիտես ինչու։ Որովհետև ինքը ամուսնանում է այգու, նենց որ հավաքվի, ու գնում եք տուն։ Մոտ չգաս, կխփեմ, երդվում եմ, կխփեմ, հեռու կանգնի։ Հանգստացի, մոտ չեմ գալիս։ Գնա ստեղից իրեն, գնա աչքի շերևաս ռադեղի։ Գնում եմ, հանգիստ, բայց ես էլ ինքը դամ։ Դու պիտի նենց անես, որ Գևին ձերբակալ են։ Ու ես նան ընդհանրապես չտեսնեմ։ Այդ ժամանակ դու կտեսնես քո երազանքների Ձյաննային։ Դու լավ գիտես, ես ինչ կարողացա արեցի իմ հնարավորությունները այդքան էր։ Գևը ստացավ իր արածի դիմաց։ Ու ես հիմա չեմ ուզում Գևի հետ ինչ-որ գործ ունենալ։ Ի՞նչ։ Հա, ես միշտ ասում եմ, որ Գևին պետք է գետնին տեսնեմ ամենաներքևում, բայց հիմա ինձ թվում ա, որ հերիք։ Ես չեմ հասկանում, դու վախեցար, հա։ Դու Գևին ընդամենը ցավացրել ես, դու նրան չես պատժել։ Եթե պատժած լիներ, նա հիմա ազատության մեջ արևիկ հետ երջանիկ չէր լինի։ Այդքան էր քո վրեժի չափը, վիլեն, հա։ Քո ցավի դիմաց այդքան էր քո հարվածի ուժը։ Թե դու մենակ գլուխ ես գովում, բայց ոչ մի բան չես անում։ Ես գլուխ չեմ գովում։ Ես ուղղակի պատճառ չեմ տեսնում ավելին անելու համար։ Ես եմ պատճառը, Վիլենդ, ես քիչ այդ պատճառը։ Ես քեզ արդեն ասացի, դու գիտես, եթե ուզում ես քո սրտով լինի, ուրեմն պիտի ես էլ երջանիկ լինեմ։ Թե քո նպատակը այդ էր, ինձ ու Գևին բաժանել ու վերջ։ Դու մոռանում ես, ես միշտ մի հարվածով
երկու նապաստակ եմ սպանում, ու ես լավ գիտեմ, ես ինչ եմ արել, ոնց եմ արել։ Դու արդեն բոլոր սահմաններն անցնում ես, գիտես։ Ես չեմ պատրաստվում նստել այստեղ ու վայելել քո հաղթանակի արդյունքները։ Ես էլ պիտի երջանիկ լինեմ։ Էս էր իմ արածի գինը, հա՞, սենց ես հատուցում։ Հանգստացի։ Ես չէի մտածում, որ դու սենց վախկոտ ես։ Դու պարտվել ես, գիտես, որովհետև գևը հիմա ազատության մեջ է ու երջանիկ արևի հետ։ Ու դու պարտվել ես, որովհետև վախկոտ ես։ Ցենդ կտրի։ Դու գիտես ես ինչերի եմ ընդունակ, ու եթե մտքիս դնեմ, գևը իր ամբողջ կյանքը բերդում կանցկացնի։ Ուրեմն մտքի դիր, ու դա էլ չենք քննարկում։ Ես էլ պիտի լինեմ երջանիկ։ Իսկ եթե ես լինեմ երջանիկ, քո կարծիքով դու չես լինելու։ Ես նենց կանեմ, որ դու գևին կմոռանաս։ Ես չեմ մոռանա, գևին միջև նա ազատության մեջ է արևի հետ։ Ես երջանիկ կլինեմ այն ժամանակ, երբ երկուսը դժբախտ կլինեն։ Վախենալու ես, բայց այդ ակրքի ես։ Դու հիշում ես ինձ ինչեր էիր ասում, ինչեր էիր խափում, ինչ խոստումներ էիր տալիս, թե հանուն ինձ ինչեր կանես։ Էս էր քո ուժը, հա՞։ Թե դու ուզում էիր ինձ դժբախտացնել։ Ես չէի ուզում քեզ դժբախտացնել։ Ես ուղղակի չեմ ուզում անել նենց բաներ, որոնց համար հետո չեմ կարա պատասխանել։ Բայց կանեմ։ Հանուն քեզ կանեմ, խոստանում եմ։ Ես սիրում եմ, որ դու ինձ խոստումներ ես տալիս։ Այդ ժամանակ ես քիչ-քիչ համոզվում եմ, որ հնարավոր է եղել ես։ Դու էլ քո խոստումը պիտի պահես։ Ես կպահեմ։ Ես քեզ կերջանկացնեմ այն ժամանակ, երբ իմ ուզածին կհասնեմ։ Ու այդ ժամանակ մենք 7-րդ երկնքում կլինենք միասին։ Կանեմ։ Կմեռնեմ, բայց կանեմ։ Վաղ առավոտը գնալու ես, Ակս։ Ես ոնց եմ արդեն ջղայնանա մեզ խոսակցությունից։ Լավ, էլ չեմ խոսում։ Բայց Դիանան կգա։ Կգա, չի գա, կարևոր չի, կգնամ Ակս, հետո կգամ քո մոտ։ Լավ։ Ուզած եմ եվ, խոստանում եմ չես հասնելու։ Ես աղջիկն ինչ ա ուզում ինձնից, ինչ ես ուզում ինձնից, ասա։ Ձյաննա, որ զանգում եմ, ուրեմն կարևոր ա, չէ, ուրեմն շտապա, ինչի չես վերցնում։ Եթե չեմ վերցնում, ուրեմն կարևոր չի, հիմա ինչ ես համոզելու ինձ։ Ուր ես, Ձյաննա, Գևորգ քեզ Զաքսի դիմաց սպասում ա։ Ասում ես զանգումը չես վերցնում։ Իզուր թող չսպասի, ես իր այդ խոսալու բան չունեմ։ Ես քեզ բացատրեցի, որ դու պիտի բաժանվես Գևորգի հետ։ Գևորգը հիմա իմ հետ դրիվ այլ կերպ ա խոսում, հասկանում ես։ Ինքը ասլա ինչ գնով լինի, ես քեզ բերեմ հասցնեմ Զաքսի դիմաց։ Ինչի ես ավելի բարձրացնում իրավիճակը։ Դու էլ չուզեցիր, չէ՞, Գևի խաթրից դուրս գալ։ Պիտի անպայման ինձ համոզեիր։ Ես քեզ նորից եմ կրկնում, ինձ համար միևնույնն է։ Ուղղակի Գևորգ արդեն շատ աջողայնացած, ինչի ես բարթացնում, հա՞։ Ինչի ես իրավիճակը ավելի սրում։ Ձյաննա, քեզ դժվար ա գալ հասնել ստեղ։ Թե դու կարծում ես Գևորգը մտածել է, եթե Ձյաննան չի եկել Զաքս, ուրեմն ինձ շատ ա սիրում, կարելի ա միանալ նորից հետը։ Խելքդ գլուխդ հավաքի, Ձյաննա։ Քո կարծիքով դու սենց ես Գևորգին համոզելու, էս ա ճիշտը։ Ինչ ես առաջարկում անեմ, Լյուսի։ Գամ, իմ ձեռքով ստորագրեմ ու հրաժարվեմ իրանից, հա՞։ Ես այդքան բան եմ արել Գևի համար, այդքան զողողությունների եմ գնացել, այդքան տարիներ եմ կորցրել։ Ձյաննա, այդ արարքով դու քեզ ես փրկում։ Բաժանվի Գևորգից, կյանքում մի անգամ երեխուտ մասին մտածի, վիլենին էլ մոռացի։ Ես լավ առիթ ա, որ դու երեխուտ վերցնես ու գնաս ստեղից, հասկանում ես։
Ձյանա, ես տեղ եմ արդեն։ Արի, ասում եմ քեզ։ Լսում ես ինչ եմ ասում։ Դու լսում ես ինձ։ Չլավ է, Գևորգ, ճիշտ ժամանակին եկա նստիր։ Ես ապսեղվել հացնեմ։ Չէ, չէ, նստի։ Լավ ես դիա։ Լավ է։ Բարի եղ ուժակ։ Կուլ գնում ա։ Եղջըդ հանգիստը։ Չեմ հասկանում, Գև, ինչ ես խոսում։ Չէ, դու որտեղ ես հասկանաս։ Ես կան ժամանակը անցել, 5 տարի արդեն անցել է։ Ես քո հետ եմ, չէ։ Ամեն ինչ լավ է։ Չէ։ Լավ ես կոմ կեզ կեզ։ Ես հեջ, ես ինչ, դու կարվորը դու կեզ լավ սկաս։ Դա չէ, ես ինչ, ես ոչ ինչություն եմ, որ թույլը տվեր եմ բոլորը խաբեն։ Ինձ նայ, ձյան ինձ նայ։ Մոյդ է։ Գևորգ, հավաքիր քեզ։ Դու մարդ ես։ Դու ես ընդհանրապես, դու ինչից ես սարկած։ Գևորգ։ Գևորգ չեմ, ա, Գև։ Չէ, Ձյան։ Ամ դու մի խառնվի, հիմա մենք կլսենք, թե մեր սիրելի հարսը մեզ ինչա պատմում։ 5 տարի առաջ։ Դե խոսա։ Ես կարամ պատմեմ, ես դու ավելի լավ գիտես այդ պատմությունը։ 5 տարի առաջ։ Չգիտեմ ինչի մասին ես խոսում։ Լա, ես քեզ հիմա կօգնեմ հարցերով։ Ինչի համար է Լարևիկը գնում Վահագենց տուն։ Գնում էր, որ Վահագի մամային կաթիլային միացնի։ Ու դու այդ ամեն ինչը շատ լավ բեմադրել էիր։ Բայց կարողա ուզում էիր օգնել։ Չնայած չէ, եթե ուզներ օգնել, դու կմիացնեիր կաթիլային։ Ես չգիտեմ քեզ ինչ են ասել, Գև։ Արևիկն էր ասել, որ փոխանցես ինձ պատասխան հարվածա տալու։ Չլացես։ Բայց քեզ չի փրկելու։ Ինձ նայ։
Արևիկն ու Վահագը ոչ մի կապ չեն ունեցել իրար հետ։ Չէ՞։ Զզում եմ քեզանից։ Քեֆ խնդրում եմ։ Ինչ ես խնդրում։ Ես քո պատճառով կորցել եմ այն մարդուն, որ ամենաշատն էի սիրում։ Այն մարդուն, որ ամենաքիչն էր մեղավորեց ցած պատմության մեջ։ Ես այդ մարդուն վերջի ձևով ստորացրել եմ, ինչ ես խնդրում ինձ, ես քեզ կյանքում չեմ ներելու, Դիանա։ Վերջ դուր, Գևորգ։ Կա ինչ-որ բան, որ պիտի իմանամ։ Բերենք իտեղդ։ Խաբել ենք ես, Գև։ Ես դու գիտեմ, քեզ ինչ են ասել, բայց խաբել։ Վայրեղ են։ Դու իմացել ես, որ Արևիկը հղի է։ Իմացել ես ու ոչ մի բան չես ասել։ Թե կասես, տեղյակ չես։ Ոնց կարա կանգամ ես քան ատելություն լինի, ես քան զզվանք լինի, ոնց կարա կինը անտեր երեխա տենալուց, արվեղ հղի աղջիկ տենալուց ոչ մի բան չես գա քո մեջ, ընդհանրապես բնազներ չկան, չեմ հասկանում։ Դու ընդհանրապես մարդ ես։ Եթե մի մարդու մեջ այդքան բան չկա, ոնց կարա ինքը ուզենա մայր դառնա։ Դրա համար էլ Աստված քեզ, հա քեզ, պատժել է։ Ձեռս էլ չի գնում քեզ, դու դրան էլ արժանի չես։ Ըստի գեր, կմարսես, այդքան բան ես արել, մարսել ես, այսեք կմարսես, գեր, գեր ասում եմ, հացդ գեր։ Գեր ասում եմ։ Երջանիկ ընկերուհին։ Քո երջանիկ ընկերուհին 7-րդ երկնքում է երջանկությունից։ Այսօր ամբողջ օրը մտքերով քո հետ էի։ Հասում եմ, զանգեմ, զանգեմ, ու չեմ զանգում։ Հիմա էլ ինձ մեղավոր եմ զգում քո առաջ։ Դե լավ, մեղավոր զգալու կարիք չկա, ես գիտեմ, հիմա երջանկությունից քեզ կորցրել ես։ Այդ աչկերիդ փայլը արդեն ամեն ինչ ասում է, դու մենակ ասա ինչ ա եղել։ Հա, պատկերացնում ես, իմ կյանքում էլ ասենց բաներ լինում։ Կոնկերուհին էլ է երջանկությունից գլուխը կորցնում։ Այդ շատ լավ է, ես ուրախ եմ, բայց կասես ինչ եմ բաց թողել։ Դե հա, այսօր ուզում էի զանգեի քեզ, համ իմանայի ոնց ես, համ հրավիրեի իմ հարսանիքին, բայց դե որ դու եկա։ Ինչ, ականջներից չեմ ավարտում, ինչ, ամուսնանում ենք, որ ես քեզ ասում էի։ Այ, ոնց եմ պարելու, ոնց եմ պարելու։ Լավ, դու մի հատ ասա, երբ հա, ձեր հարսանիքը ես պատրաստվում։ Դե հələ օրը չենք որոշել, բայց մի քանի օրից։ Ինչ նշանակում, մարը չենք որոշել։ Դե մի քիչ խնդիրներ կան։ Գևը ուզում է բաժանվել, Դիանան ապահարզան չի տալիս, ես ինչպես միշտ վախենում եմ։ Վախենում ես։ Ինձ թվում է, որ դու հարցից շորը հակնելու ես ու կասկածելու ես, ամուսնանում ես թե չէ։ Ճիշտ ես։ Ես էլ եմ տենց մտածում։ Հավատը չի գալիս, որ Դիանան սենց հեշտ մեզ հանգիստ կթողնի։ Չեմ էլ ուզում պատկերացնեմ հիմա ինչ էր մտածում։ Ինքը ամեն ինչ կանի, ինքը ինձ կվնասի, ինքը թույլ չի տա, որ ես ու Գևը միասին լինենք։ Լավ էլի, արև։ Դիանան ոչ մի բան չի կարա անի, կարևորը Գևն է, Գևն էլ բաժանվում է։ Դու տենց ես մտածում։ Այո։ Դե հա, որ դու տենց ես մտածում, ես քեզ վստահում եմ։ Դու ինչ ասում ես լինում է։
Այո, հավատա, վստահի, որովհետև ես հենց ինձ ոչ մի բան չեմ ասում։ Մեզ արդյոք ես քեզ առաջարկում եմ մի բաժակ սուրճ։ Հա, կարելի է։ Դե դու նստի, ես հեսա կգամ։ Եվ ես վստահ եմ, որ կգա, մի քիչ էլ սպասենք, էլի։ Ես եթե կուրը չգայս, չգիտեմ ինչ կանեմ։ Լուրջ ես, չգիտեմ արդեն ինչ կանեմ։ Քանի ժամ սպասում ենք։ Եվ մի փոքր էլ, խնդրում եմ, հանգիստ սպասենք, մինչև գա։ Ես քեզ լուրջ եմ ասում, չեգավ քարշ եմ տալու վերեմ ստեղ։ Այդյանա։ Շատ համով սուրճ էր, ապրես։ Դու էլ ապրես։ Ես երևի գնամ ու հիմիկվանից պատրաստեմ ձեր հարսանիքին։ Մի գնա էլ մի քիչ էլ մնա։ Մնա Գևը կգա կամ կզանգի նոր կգնաս։ Ո՞ր է Գևը։ Այսօր պիտի գնա ԶԱԳՍ, մինչև հիմա չի զանգել։ Դու զանգի։ Վախենում եմ։ Արև, ինչի՞ ես վախենում, զանգելուց։ Չէ, վախենում եմ զանգեմ ու վատ լուր իմանամ։ Ավելի լավ չի զանգես, մի բան իմանաս, քան նստես ու հազար ու մի բան մտածես։ Զանգի։ Զանգի։ Դե որ դու ասում ես։ Հաստատ ճղայնացածա ու չի ուզում հետս խոսի։ Չի կարա, չէ, հեռախոսը մոռացած լինի մեքենայի մեջ, պիտի անպայման վատ բան եղած լինի, մի հատ էլ զանգի։ Զանգի։ Սա դա չի պատասխանում։ Հաստատ մի բան եղել։ Դու ստեղ ինչ ես անում։ Քեզ եմ սպասում, Ձեննա։ Միջնորդի դեր ես տանձնել իմ Գևի միջև, հա՞։ Գնա։ Այդ հանգստացի, հա՞։ Սայստանած ես չեմ ուզում ձեր կրվին ներկա գտնվեմ։ Լսի, հոգնել եմ խոխրատներից, լուրջ հոգնել եմ։ Կլինի մեր մասին, հետո խոսենք, հիմա դրա ժամանակը չի։ Հիմա ընտրի, դու ես գնում, թե ես եմ գնում, որ տարբերակն ես ուզում։ Այսպես թե այնպես ես չէի մնալու, Ձեննա։ Դե ուրեմն արագացրու գնա, որովհետև միջնորդի դեր քեզ չես ասում։ Դու անուղղելի ես։ Ոնց տեսնում ես, ես եկա։ Ներկայացում չսարքես։ Ինչ անեմ, քեզ ազատություն նվիրեմ։ Բարսանիքից ինչ նվիրեմ։ Արի կապիկություն ունի, հրավում ներս մոտ իմ արդիկ մեզ են սպասում մի քանի ժամ։ Չէ։ Այն ինչ ես եկել։ Եկել եմ, որ քեզ տեսնեմ, վերջապես քո հետ մենակ մնամ, շատ լավ առիթ։ Խմած ես։ Ինչի՞, խմածներին արգելված է այստեղ մուտքը։ Չէ, արգելված չի, ուղղակի քանի ժամ ներվային ասած քեզ ենք սպասում, ներս մարդիկ մի քանի ժամ սպասում են, դու եկե խաղեր ես խաղում։ Ես ներս չեմ գա, ու ոչ մի բան չեմ ստորագրի։ Որոշել ես համբերություն ես դուք ես։ Ես քեզանից չեմ բաժանվի, Գև, ինչ ես ուզում ինձնից, ինչ։ Հիմա այն նոր խաղեր ես մտածել, դրա համար չես բաժանվում։ Չէ, որովհետև քեզ սիրում եմ, չես հասկանում այդքանը։ Սիրում եմ, առանց քեզ չեմ կարողանում ապրել։ Հանգիստ եղի, Վիլենը քեզ կսփոփի։ Հանգիստ։ Ես ոչ մի տեղ չեմ գա քո հետ։ Ու ես ընդհանրապես դրա համար չեմ եկել այստեղ, ես եկել եմ, որ խոսեմ հետդ։ Լսի քեզ ինչ եմ ասում, դու հիմա կգաս իմ հետ ներս, գիտես ինչ եմ ընդունակ։ Ես ոչ մի տեղ էլ չեմ գա ու չեմ ստորագրի։ Ես քեզ տենց հեշտ չեմ գտել, որ հեշտ էլ կորցնեմ։ Լավ, ես գիտեմ քո հետ ոնց է պետք խոսել, գաս ներս։ Բաց թող, ծավեցնում ես։ Հանգստացի, Գև, մենք պիտի խոսենք, ինձ կլսես, հետո ամեն ինչ կլինի քո ոզածով, հասկացա՞ր։ Արագացրու, ինչ պիտի լսեմ, արագ։ Ես քեզ կարևոր բան ունեմ ասելու։